Այո, մեր նստի։ Ես ինչ ա եղել։ Մելո, ես տուֆտեն քեզ ա զանգել, որ գաս։ Հա, ցավատ տանեմ, ինձ ա զանգել։ Յա, գնել, ես ինչ ա եղել։ Գողին արարք։ Այս ինչ արարես։ Մելո, ես ֆուցոն, հա, ասում ա ես գող եմ։ Ու հեսա զանգում եմ, գող ա գալի հետևիցս։ Հետ դու ես գող։ Կամ էսի ա գող։ Ցավատ տանեմ, ըստ տուֆտեն կայֆի տակ ա, չի ջոգում ինչ ա խոսում։ Ես տուֆտին որտեղից ես ճանաչում։ Մի հատ էլ հələ գալիս ես սրա հետևից։ Ճորե ջան, իրար հետ ենք նստած եղել, իմ հետ ա նստել։ Գաղութում նորմալ տղա էր։ Դուրս ա եկել, ու ընկել ա խմելով, ծխելով, քաձերով, ապուշացել ա։ Արա դու գող ես, կամ ես գող եմ, որ գողի անուն ես տալի։ Էս ինչ ես շինում вообще։ Սարը որը գողին խփում են արը։ Մելո աղբեր եկել այն աղբեր։ Արա խփին աղբորը տարա դու գողին։ Լավ էլ եմ, ձենդ կդրի։ Չորնի աղբեր, իրա փոխարեն եմ ասում, կներես։ Թող տանեմ տուն, էլի խմած ա, չի ջոգում, ավայ բալտա տանում։ Ո՞նց տանես, Մելո, ու սենց հեշտ, էս տուֆտին վեկալ ես տանես։ Լսի արա, քեզի որպես պատիժ, որ գողերի անուն ես տալի, գողերի անվան հետ ես խաղում, ես գող եմ, Մելոն գող ա։ Էս ավտոդ կմնա ստե, ու դու կելես կեթաս, հետի որպես շտրաֆ քեզ։ Ճիշտ որոշում ա, չէ՞, էսի, Մելո։ Հա, Չորնի ջան, ճիշտ որոշում ա։ Հələ մի բան էլ սպասիվա պտի ասի։ Դե հելի արա, ու սիկտիր է լիստից։ Ու էս կլուբ քեզ մյուս անգամ չտենա։ Դե մենք հելն ենք, Չորնի ջան։ Դավայ։ Հել արա, անգի առաջ։ Հել։